Ողջույն բարեկամներ, միջև հիմնական թեմաներին անցնել ես, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ իմ հայտարարության հիման վրա փաստաբան Հարություն Բաղդասարյանը դատախազություն դիմում է ներկայացրել Նիկոլ Փաշինյանի վրա քրեական գործ արձակելու եւ քրեական հետապնդում նախաձեռնելու պահանջով, որը վերաբերվում է Հայաստանի տարածքները, այսինքն Արևմտյան Հայաստան եւ Արևմտյան Ադրբեջան երկու թեզերի նույնականացման, դրա մեջ սահմանադրական սահմանության խախտման եւ ընդհանրապես այդ ձևակերպման մեջ Հայաստանի տարածքային ամբողջականությունը կասկածի տակ դնելու եւ այլն հիմնավորումներով։ Հարություն Բաղդասարյանը մեր բանի հանդիպման ժամանակ անշուշտ դա իրավականորեն ավելի ճիշտ կբնութագրի, ես ասեմ մոտավորապես այն իմ բառերով, այն ինչ որ ես գիտեմ, մի խոսքով։ Սա նրանից չի, որ ես հավատում եմ Հայաստանի արտադրության համակարգին, որ հեսա մենք դիմեցինք դատախազությունը այդ հարցը կլուծվի, ոչ։ Ուղղակի այս անգամ դիմվելա ոչ թե գլխավոր դատախազին, այլ Երևանի շրջանների դատախազություններից մեկին, որ նրանք էլ դառնան պատասխանատու այն հանցավոր պրոցեսների համար, ինչ որ կա։ Պետք է ասեմ, որ ևս մեկ դիմում նախատեսվում է ներկայացնել այս շաբաթվան մեջ, արդեն կարծեմ Հայկ Դեմոյանի հայտարարության հետ կապված, որտեղ ինքը ուղղակի այս կառավարությունների մեղադրումը նույնպես դավաճանության մեջ։ Ես կարծում եմ այս գործերը մեզ պետք են հետագայում պատմության համար, ճիշտ ասելով, որ մենք մեր ունեցած ռեսուրսների մեջ, մեր ունեցած հնարավորություններով պայքարել ենք անօրինականության, հանցագործության, համանալության խախտման եւ ամեն դեպքում ամենակարևորը դրանք մատնացույց անելու համար, որովհետեւ սա նաեւ պետքա, որ մենք հետագայում այն պրոպագանդիստներին, որոնք կան այսօր Նիկոլի համար աշխատող, ոչ ցույց տանք, ասենք այդ ժամանակ խախտվում էր սա իրականի ուրիշ բանը, սա իմ նախորդ հաղորդումից մնացած ծեվագրությունն է։ Այո, սա այն խախտումներն էր, հանցագործություններն էր պետության նկատմամբ, որոնք դուք չնկատելու եք տալիս եւ ծառայում էիք ռեժիմին, հանցագործ ռեժիմին։ Ահա, որովհետեւ չմոռանանք, Գեբելսն էլ չէր մտածում, որ մի օր լինելու է դատարան, Նյուրնբերգյան դատաբանություն, եւ ինքը իր արածների համար պատասխան պետք է տա։ Ես նախորդ ասեմ, արդեն ինչ են մտածում պրոպագանդիստները, որ այսօր իրանք իրականացնում են, իրագործում են իրենց խոսքի իրավունքը, հա, խոսքի ազատության իրավունքը, որ իրականացնում են։ Ես ես պետք է ասեմ, Գեբելսն էլ այդպես մտածում, որ ինքը ընդամենը իրականացնում է խոսքի իր ազատությունը, իրականացնում է, հա, բայց դրանց մեջ տարբերություն կա քարոշցության, հանցագործության կոչման, հա, եւ ժողովրդին ապակողն որոշելու սուտ տեղեկություններ տալու, դրա մեջ լիքը տարբերություն կա, եւ այդ տարբերությունն է պատճառը, որ խոսքի իրավունքը չազատեց Գեբելսին պատասխանատվություն։ Ես պետք է մի անգամից մի քիչ առաջ գնամ, ձեզ նախորդ ասեմ, որ այդպեսի մի բան էլ թող սпасի սույն երևույթը, այ սիստեմ, բայց կարա դառնամ ավելի ուշ։ Խոսքը Արսեն Հովանեսյանի մասին է։ Բայց գնանք հերթով։ Եվ այսպես։ Ահա, մի մարսել պատասխանեմ, կներեք, էլ ուղղակի ուզում եմ հարցերը սպառեմ նոր։ Քանի որ ես ոչ հաճախ, բայց մեկ-մեկ դեռ հանդիպում եմ հարցերի, թե ինչի ես Հայաստանում չեմ, հերվից խոսալը հեշտ է, հա, տեղս տակ է, դրա մոտ է լեզվուս երկար է, եւ այլն եւ այլն, տեղի համար ասեմ, այո, տեղս տակ է, հենց հիմա իմ հետևում աշխատում է ջերուցիչը, ցուրջի բողոքելու կարիք չկա, թե ինչու եմ ես հայտնվել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ես կփորձեմ պատասխանել առանց կոպտելու եւ վիրավորելու որևէ մեկին, որովհետեւ հարց ինքին հարցը չնայած արդեն վիրավորական է, բայց ես փորձեմ իրանց իմ դիրքից պատասխանել, ոչ թե իջնել իրանց որակների։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եմ միայն մի պատճառը, որովհետեւ 15 թվականից ես տեղափոխվել եմ այստեղ աշխատանքային վիզայով, պայմանագրով աշխատելու եւ առեսուր աշխատում եմ։ Երկրորդը, ինչի՞ ես Հայաստանում չեմ, որովհետեւ գիտեք, ի տարբերություն ձեզ, ես իմ առած այս աշխատանքի համար գտնում եմ հետախուզության մեջ, ի վրա քրական գործը հավուսված, եւ ի տարբերություն ձեզ, ես չեմ կարող գնալ Հայաստան։ Այդ պատճառով էլ ես պատճառներից մեկը նաեւ այն է, որ այս պահին ես Հայաստանում չեմ։ Չնայած դա է կարողա չլիներ, էլի ես այս պահին Հայաստանում չլինեմ, որտեղ ես այստեղ պարտականություններ ունեմ։ Ամեն դեպքում
այսպես բանկա, թե ինչ մտած, ինչ վերաբերվում է, որ ես այստեղից եմ մերակոսում, էլի փորձեմ առանց վիրավորելու պատասխանել, որ սիրելիներս, 21-րդ դարա, Google-ի աշխարհ, Google-ի դար, ինտերնետի դար, մի հատ Վարդան Հակոբյան դժվար է խփել ինտերնետում, նայել գոնե ու մասին է գրում, ցույց կտա ձեզ ամբողջ պատմությունը, ամբողջ պատմությունը ցույց կտա, որ ես նույն ձևի, նույն ակտիվությամբ եղել եմ, նույնիսկ այն ժամանակ, որ ես ֆիլհարմոնիկ նվագախմբի դիրիժորը Հայաստանում, այո, մի զարմացեք, այսինքն ես քաղաքական ակտիվություն ամբողջ իմ ինտերնետում կա, խնդրում եմ ձեզ մի վիրավորեք նման հայտարարություններով, նման, ձեզ թվում է դուք ինձ եք վիրավորում, բայց չէ, հարգելիներս, ես ինչի չեմ բարկանում, ժամանակին տենց կոմենտների վրա կարող եմ նեղվել, բարկանայի, բայց երկար ուսումնասիրությունը վերբալ անալիզի եւ բոդի լենգվիջ ես գիտության, ինձ բերես մի բանի, որ ցանկացած մարդ խոսում է իր ընկալումների, իր գիտակցության, իր ինֆորմացվածության շրջանակներում, եւ ես դատարեցի այդ օրվանից կնայեք ախմախ գրառումներից նեղվել, որտեղ հասկանում ես, որ ես մարդու իմացածը դա է, ընկալում աշխարհ ընկալումը դա է, եւ դա է պատճառը, որ ես էլ չեմ մտնում, եթե առաջ կպատասխանեի, կարող փորձեի համոզել, հիմա չեմ էլ անում, որովհետեւ ինչ համոզես, գիտեք, համոզել կարելի է նրան, ով պատրաստ է բան լսել, բայց եթե մարդ արդեն կարծիք ունի եւ եկել է պնդելու, ուղղակի թող պնդի, տալիս ես լսարան, հա, կանգնում ես հայլու դեմ, ասում ես գնա կանգնի հայլու դեմ եւ պնդի քո կարծիքը ինչքան ուզում ես, մենակ ինձանից հեռու, որտեւ ես դա ժամանակը չունեմ, եւ այսպես ինչ է կատարվում հիմա Վրաստանում եւ ինչի է դա հիմա կարեւոր, այն ինչ որ կատարվում է Վրաստանում, դա ուղիղ կախված է մեզ հետ, ուղիղ հիմա ես ցույց կտամ կարծես, որ որոնք ապացուցում են, որ Ռուսաստանի մտածությունները վերագրավելու Կովկասը, անդր Կովկասը, դրանք կատակ խոսքեր չեն, բայց դա չի հաջողվելու, չի հաջողվելու մի քանի պատճառներով, օրինակ եթե հիմա ես կատարվել ես ամեն ինչը Հայաստանում, անշուշտ իրենք գրավելու են Հայաստանը, առանց Կովկասի ոնց որ միջև հիմա ջարդել գրավել են Հայաստանը, բայց Վրաստանի պարագայում իրանց այդ չի հաջողվելու, որովհետև ի տարբերություն հայկական հասարակության, վրացական հասարակությունը իր խորքային պատմական փորձով ամենաբարձր մակարդակի վրա ատումա ռուսական իշխանությունը, դա ռուսական ցարական իշխանությունները իր համար ատելի, սովետականները իր համար ատելի, հետ սովետականները իր համար ատելի, այս ժողովուրդը ի տարբերություն Հայաստանի ինքը ֆիզիկական բան ունի, նողքան կա զգում այդ կասիության նկատմամբ, եւ այն ակտիվությունը հիմա որ փողոցներում կա, դա խոսում է դրա մասին, այսօր սկսեց ամենակոպի ջարդը ֆրբանի վրացիների, ամենակոպի ձևով ջրցանների օգտագործել, նույնիսկ ագնեմոտ, որ կրակա կրակում, կրակա շփում մարդկանց վրա, ես չգիտեմ դա հայերեն անունը ոնց է, պատկերացեք ինքը բանա, որ կրակա փչում մարդկանց վրա, այսօր բազմաթիվ քաղաքացիների վառել էին բաղի բուն իմաստով, վառել ուղղակի շորերով, մաշկով, կրակով վառում էին մարդկանց փողոցում, հա, եւ գնում են ամենավերջի դաժանության իշխանությունը, ռուսական իշխանությունը հաստատելու համար, ոչ թե պահելու, հաստատելու, նույնիս եմ կրկնում, սա չի ունենալու հաջողություն, չի ունենալու հաջողություն, որտեղ նույնիսկ 19-րդ դարում ոչ մի բռնապետ չէր կարողանում պահել իշխանություն, երբ որ տակ ժողովուրդը դրան համաձայն չէր, դա ոչ կարողացան պահել Ռուսաստանում, ոչ կարողացան պահել եվրոպական երկրներում, բոլորն անցել են այդ հեղափոխությունների միջով, եւ եթե ժողովուրդը տակը մի բան չի ուզում, վերացնելը դա ժողովրդի իրավունքը հաստատել, ընդամենը պատմական ցիկլի հարցը, հա, այդ հասունանուսումը երբ է կայանում, այդ լիզերները երբ են հայտնվում, բոլոր հիմքերը կան այսօր Վրաստանում պնդելու, որ այդ լիզերներն էլ կան, պատմական պահնել հասունացածը, եւ Ռուսաստանը Վրաստանում պարտվելու է, չհաղթած, չհաղթած պարտվելու է, եւ միչեւ ես ձեր համար այս հաղորդումն էի պատրաստում, ես նկատեցի, որ են կրակող այդ գործիքները, որոնք ոստիկանությունը օգտագործում է ցուցարարների դեմ, դա հայտնվել է հենց ցուցարարների ձեռքում, նայեք, տեսնում եք,
Սրանով կրակում էին ժողովրդի վրա։ Հիմա ժողովուրդը վերցրել է սայլազերը եւ բարիկադների հետևում մյուս կողմում ջրցանով են կրակում ժողովրդի վրա, մյուս կողմից ժողովուրդը պաշտպանվում է։ Այո, ժողովուրդը պետք է պաշտպանվի, որտեղ չկա ավելի անիմաստ պայքար, քան խաղաղ ցույցը։ Հիմա կարող եք մտածել, բայց բանա չէ, խաղաղ ցույցը օրինական է պետք է խաղաղ միջոցներով պայքարել։ Ոչ, նորից ոչ, եթե մեկը գնում է ցույցի եւ ինքը չի պատկերացնում, որ այն պահից, երբ իր նկատմամբ եղավ բռնություն, ինքը պետք է փոխի իր մարտավարությունը։ Եթե ինքը մտածում է, որ ինքը խաղաղ էս, հա, ռևերանսներով կարողանալու է այս իշխանության դեմ կռվել, ուրեմն սկսած նշանակում է, ի սկզբանե ինքը գնացել է ինքնակամ ծեծուտելու եւ պարտվելու։ Եվ այս կրակոցների արդյունքում, ժողովրդի պաշտպանության արդյունքում, այս հրշեջները, որոնք եկել էին ջրելու մարդկանց, այդ ջրցան մեքենաների վարորդները, խնդրեմ, դախմարების ցոլի, այ օչան, բրավո, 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 սամոքալակո գմիրոբա, օչա գադմովիդա, ցալի դացալես մոքալակեების Սաղո։ Եվ այսպես ջունել դատարկում են մեքենայի։ Սամոքավակո գմիրոբա։ Ջունել դատարկում են մեքենայի, որտեղ հանկարծ չօգտագործվի։ Որտեղ հանկարծ երբեք չօգտագործվի ժողովրդի վրա։ Եվ ժողովուրդը հարցել է հարցակման։ Սա պայում են պարլամենտի շենքը։ Հա, մոլոտովի կոկտեյլներով պաշտպանվում ժողովուրդը։ Չկա ավելի անիմաստ պայքար եւ հայկական ամբողջ քաղաքական պայքարի փորձը ցուցադրել դա, թա քան խաղաղ ցույցերն ու միտինգները։ Սա լուրջ եմ ասում, նորից եմ կրկնում, սա աշխատում է ցիվիլ միջավայրում, այսինքն դու կարող ես խաղաղ ցույցի դուրս գաս եւ քեզ լսեն, գան քո հետ բանակցեն, տեսնեն ինչու, ինչն է խնդիրը, դա հայկական, ռուսական, վրացական, մոլդովական, դա ղազախական միջավայրներում, ուկրաինական, բելոռուսական, այսինքն հետ խորհրդային ամբողջ տարածքում խաղաղ ցույցը, դա նույնպես եմ ասում, հավասար է գնալ ինքնակամ ծեծուտելու։ Այո, կարելի է սկսել խաղաղ ցույցով, բայց այն պահից, եթե դու քո համար չես որոշել, որ ցանկացած բռնությանը դու պիտի պատրաստ լինես, դու ներքուստ այդ զենքը օգտագործել իր դեմ, եթե դու դան պատրաստ չես, ուրեմն ավելավա դու նստի սպասի, երբ չգիտե մանանան կթափի կողքին, որովհետև այլ տարբերակ ամբողջ պատմության ընթացքը ցույց է տվել, եւ ուկրաինական բանը դեպքերը, եւ այսօր վրացական դեպքերը ցույց են տալի մի բան. ոստիկանը քո հետ մենակ մի լեզով է խոսալու եւ ինքը զինված է, եթե դու պատասխան տրի չտաս, չդիմադրես քո ունեցած ռեսուրսներով, ուրեմն մի գնա, իրոք ուրեմն մի գնա։ Ես հիշում եմ 15 թվականներ հունվար մարամիսը, երբ որ Ավետիսյանների ընտանիքը սպանվել էր, մենք Գյումրիում էինք այդ օրը, եւ դեպի ռուսական դեսպան հյուպատոսարան քայլելու ժամանակ ոստիկանները սկսեցին կրակել ժողովրդի վրա հեռվից, ինչ որ բաներ նետել, հիմա չեմ հիշում կոնկրետ ինչ, գիտեք ինչ կատարվեց։ Ի տարբերություն Երևան քաղաքի արդեն ոստիկանների հետ բախումների, ցիվիլ բախումների սովոր գյումրեցին, երևանցիները սովոր են, հա, ոստիկանները իրանք ոչ պետք է վալվեն, ցիվիլ, հա, ուղղակի ծեծ էին ուտում, գյումրեցին զարմացած ոնց է իվրա բանկ չբրտիս, այն մայթերին ինչ կար չկար պոկեց ուղիղ այդ ոստիկանների գլխին, ուղիղ, դուք չեք պատկերացնի ինչ էր կատարվում այնտեղ, մենք ցին զարմացած էինք մնացել։ Հա, ես էի Ավետիսյան Վարուժաններ, Օղոլմացի Իգոր Մուրադյաններ, Թեմինիներ Երուկյան, մենք իրար հետ էինք մի մեքենայով, հա, եւ մեր էլի շատ ընկերներ, մենք ցից, եւ այդ ժամանակ էլ միայն որ բանը ոստիկանությունը կանգնեց եւ հենց կանգնեց Վարուժան Ավետիսյանը, մեկ բանով բարձախոսով մտավ, որպեսզի թույլ չտա հետագա բախումների շարունակությունը, եւ ես մոտիկացա ոստիկանական պատին, իրանք ցես կանգնած էին, ես ձեզ երաշխավորում եմ, ես ձեզ հիմա ամենայն անկեղծությամբ եմ ասում,
Եթե որ ես մոտեցա այդ պլաստիկե այդ բաների հետևից, ես դրանց աչքերի մեջ վախն էի կարդում, վախը, դու գիտեք ոնց են, դուք տեսել եք տղամարդը ոնց կարա դողա, ես տեսել եմ, դա այն ոստիկաններն են, ոնց կանգնած են, իրանք վերջապես տեսան, որ իրանց շպրտած կամ կրակած մի բանի դիմաց կարողա քաղ գա իրանց վրա, եւ հետևում կանգնածներ, գիտեք քանի ոստիկանի գլուխ էր ջարդվել, մի քանի, ես չեմ կարծես 15-20, բայց մի քանի ոստիկանների գլուխ ջարդվել էր, եւ պարզվեց, որ ամբողջ կոնտինգենտը Երևանից է բերված, ոչ մի ոստիկան գյումրեցի չկար այնտեղ, որտեւ հետո մեզ տարան որ բաժին, այ ինչպես միշտ, այ երբ որ մեզ տարան բաժին, մենք այս ժամանակ սկսեցինք շփվել, հասկացանք, այո, իրանք մանում են շենքում են եղել, իսկ երբ որ ես հարցրեցի այդ ոստիկանին, որտեղից են ձեզ բերել, ինքը պարզ խոստովանեց, որ Երևանի վարչությունից են բերել, Երևանից են բերել, որովհետեւ վստահ էին իրանք գյումրեցիները, եւ Սերժիկը վստահ էր, որ գյումրեցիները չեն խփելու, չեն ծեծելու, Երևանից էր բերել ամբողջ կոմիտբանը կոնտինգենտ, ինչպես 2000 թվականին Ղարաբաղից էին բերել ամբողջ կոնտինգենտը, որ պետք է հայաստանցիներին ջարդեր, այսինքն իրանք հասկացել են, հիշում եք չէ, Տավուշի դեպքերի ժամանակ, էլի ու Տավուշի ոստիկանները չեն, էլի Երևանից են բերել, իրանք հաշտատավ հասկանում են, որ տեղացին տեղացու վրա ոնց ձեռք բարձրացնի վաղի այդ փողոցում պետք է տենան, եւ այսպես Ղարաբաղցիներին հայաստանցիների հետ ճշտամասնում, Տավուշցիներին երևանցիների հետ, գյումրեցիներին երևանցիների հետ եւ այլն, եւ այսպես անցել, հիմա սա ինչ եմ ասում, չկա ավելի էֆեկտիվ պայքարի ձև, քան խաղաղ դուրս գալ, բայց պատրաստ լինել, ու իրանք պետքա դա իմանան, ես ինչ եմ սա ասում, վաղը նույն բանը լինելու է Հայաստանում անպայման, ռուսը չի հանձնվելու, Նիկոլի հենց այդ իշխանությունը չի տալու, սա լինելու է Հայաստանում, եթե ոստիկան իմացավ, որ իրա բռնության դիմաց քար, շիշ, չգիտեմ ինչ ու մի բան անպայման գալու է, եւ իրանք չգիտեն 20 հոգուց ո՞րին գլուխն է ջարդվելու այնտեղ, իրանք միջև ձեռ բարձրացնել է մի քանի անգամ կմտածեն, այտենց դողում էին շանպես, հենց 2016 թվականի բանի դեպքերի ժամանակ, երբ որ սասնա ծռել է գրավել էին պապացան, եւ ժողովուրդը դուրսն է, եւ առաջի բախումն եղավ այնտեղ, հենց խոդենացու վրա առաջի բախում, ընդժանակ իրանք չգիտեն, որ կարողա այսպես բան լինի, դա էլ իրանց համար շատանական կար էր, հա, եւ էլի ես նայում էի, որտեղ ժամանակ արդեն Ամերիկայի մեծ հանրանվերում էի, ես հաթաթ նայում եմ այնց վախը, վիճակը, աշկերտը կլորածա շամպես իրանք, որովհետեւ դրանք քո չեն երթվել, որ Սերժի համար պետք է մեռնեն կամ Նիկոլի համար պետք է մեռնեն, քանի իրանք ապատիշ խփում են, իրանք խնդրի չունեն, բայց հերիքա մի հոգին դուժեց, բոլորը սկսում են մտածել, արժի է սրա համար իմ գլուխը ջարդեմ, մի խոսքով եւ ես լավ դաս են տալի, եւ ուկրաինացիները ժամանակին իրենց մայդանով, եւ հիմա վրացիները, հիմա ինչ է տալու մեզ սա, հնարավորություն փրկվելու համար, որտեղ եթե Ռուսաստանը գրավեց բանը, Վրաստանը, ռուսները գրավեց Վրաստանը, մենք պետք է մոռանանք մեր ընդհանրապես երկրի պետականությունն ընդնանալու մասին, դա չի նշանակում, որ եթե վրացիները հաղթեցին, մենք ունենալու ենք դա, չէ, մենք ունենալու ենք շանս, բայց եթե Վրաստանը պարտվեց, դարձավ ռուսական, ես ոչ մի շանս ունեմ, չեմ ճանաչում, հիմա ասում եմ ձեզ ցույց տամ, ինչ վայնասուն է կատարվում ռուսական մեդիայում, работа полиции, молодцы, правильно, надо беречь страну от разрушения. Սա ռուսական պրոպագանդան է, ասում են, խնդրեմ, ոստիկաններն են ճիշտ են անում, պետք է պահել Իևանը, երկիրը կործանումից, հիմա ըստ ռուսական պրոպագանդայի ջրցանով երկիրը փրկում են կործանումից, и применять все доступные методы обеспечения правопорядка, записанные в законе о полиции. Եվ ասում են, ոստիկանության օրենքների համաձայն ամեն ինչ պետք է օգտագործի, բոլոր միջոցները, որ պահեն, պահպանեն կարգը, ես պետք է ասեմ, որ այսպեսի տողեր էր ասում ես վերջերս, եւ Փաշինյան Նիկոլը, հա, հունիսի 12-ի ջարդից հետո մանում ազգային ժողովի Բաքում, եւ այդ օրենքն էր, որ հայտարարեց, որ ոստիկանը դա իր պետության ողնաշարն է, միջդեռ ընդամենը 2008 թվականին ինքը հայտարարում էր, ասում էր, սիրտս փառավորվում է, երբ տեսնում են ոստիկանին ոնց են ծեծում, այո, մեր պատմության մեջ եղել են դեպքեր 2008 թվականին, 2016 թվականին, 15 թվականին Գյումրիում, հա, ոստիկանները
պատասխան են ստացել իրենց բռնությունների համար։ Այո, եղել է, եւ ասեմ, էլի է լինելու, որովհետեւ միչեւ դա չեղավ, ոչ մի ժողով չի ստացել անկախություն։ Իրավունքներ հավալի է, բայց փաստ պետք է ասեմ, ամբողջ ժողովրդի պատմությունները վերցրեք, բոլոր։ Ուզում եք գերմանական, ուզում եք ֆրանսիացիներին, ուզում եք ռուսներին, ովոնի, եթե իհարկե ռուսները ճանապարհը չեն անցել, ուկրաինացիներին, անկախության գնացող ճանապարհը սա միջով է գնում։ Բայց չի նշանակում, որ սա միջով անցավ ժողովուրդը, ինքը արդեն ունի անկախություն եւ ինքը հասկացել է ինչ-ինչ ոնցա, որտեղ սա միջով անցավ ուկրաինացի ժողովուրդը 14 թվականից սկսած, հա, պարբերաբար։ Բայց ինքը այդպես էլ դա չհասկացավ ինչա, որտեղ դրանց մեծ մասը այս առիթներն օգտագործվեց ստեփական կոռուպցիա սխեմաները էլ ավելի զարգացնելու համար։ Եթե հեղափոխությունները չեն իրականանում համակարգային փոփոխությունների համար, այլ օրվա իշխանություններին ուղղակի վռնդելու խնդիրը դրված, ուրեմն չարժեն այդ զոհերն ու տանջանքները դրա համար, որովհետև բոլոր իշխանությունները հակված են այլասերվելու։ Իհարկե բացարձակ իշխանությունները այլասերվում են բացարձակ, բայց եթե ժողովուրդը, որ անցնում է այս ճանապարհով, պատրաստ չի իր ձեռը վերցնել իշխանությունը եւ ի նշանակած իշխանությունի այսպես կոկորտից բռնած պարտադրել իր օրակարգը, նշանակում է ամեն ինչ իր զուրը։ Այ նույն բանը չարեցին ուկրաինացիները, դրա համար էլ այսօր ունեն պատերազմ եւ այսօր ունեն Զելենսկի իրենց գլխին։ Իսկ եթե իրանք բռնած կոկորտներից բռնած պարտադրեին այն ռեֆորմները, որոնք անհրաժեշտ էր անել դեր 14 թվականից, առաջինը լյուստրացիա, համակարգային փոփոխություն, այսօր Ուկրաինան պատերազմ չի ունենա 2.5 տարի եւ միլիոնավոր մարդիկ չեն զրկվի իրենց կյանքից, իրենց առօրյայից, այդ քեզ քեզ չեն սպանվի, այդ շենքերը չեն կան, մի խոսքով չի լինես ավերածությունը։ Սա պատահեց մենակ մի անգամ, մնա դա համար, որ մարդիկ հեղափոխությունը չհասկացան ինչի համար։ Այդպես որ հեղափոխությունը միայն դեռ քիչ է, գնանք առաջ։ Грузия. Всё это происходит в рамках конституционных норм. Использование всех средств пресечения массовых беспорядков осуществляется в рамках действующего законодательства. Никаких нарушений нет, все лояльно по отношению к протестующим. Но вот смотрите, стандартными методами им не удастся. Ես ամբողջ ինչ եմ ասում, որ ամեն ինչ արվում է օրենքի տարին համապատասխան եւ ոչ մի բան չկա օրենքից դուրս, մի խոսքով ամեն ինչ լավ է, գնանք մի քիչ առաջ։ Аккуратно, они действуют, кстати, очень-очень аккуратно. Вот вчера ваш коллега Георгий Джабишвили там работал всю ночь, я был с ним на связи, и он мне рассказывал, показывал, как полиция аккуратно действует. Если на них там не кидаются, они даже когда кидаются, они очень-очень аккуратно на них реагируют. Да, приветствую вас. Много, да, ну вот... Есть, так, манем, амени шат, шат лава, шат нормала гцац, а как у канонов, если... նույնիսկ իրանց վրա քար են նետում ոստիկանների, ոստիկանները պատասխան դաժանությամբ չեն վերաբերվում ցուցարարներին, իհարկե սա ռուսական ռոպագանդան է, մենք այսօր տեսնենք այդ ջարդված եւ վառած մարդկանց։ Հիմա ռուսական ռոպագանդայի ամենա այսօր ստորագույններին ենք նայելու, որպեսզի հասկանանք այս երկրի իրական նպատակները եւ բնույթը, որտեղ ես տեսնում եմ, որ մեր մոտ մարդիկ կան, դեռ չեն հասկացել իրանք ու մեր գործ ունեն։ Հասկանալ, ում հետ գործ ունես, նշանակում է դու անես աշխատանքից առնվազն 50-60%-ը։ Դու ունես 50-60% շանս պլանավորել քո գործողությունները արդյունքի հասնելու համար։ Եթե դու չես հասկանում բնույթն ու բովանդակությունը, քո թշնամու, ինչ անես, սխալա դուրս գալու։ Մեթոդները սխալա դուրս գալու, նպատակները ճիշտ չի լինելու եւ դրանք ոչ մի արդյունք չի տա։ Եթե նույնիսկ դրա այդ նպատակին հասնելու համար դու հազարավոր զոհեր տաս։ Այնպես որ եթե ուզում ես ճիշտ լինի քո նպատակն եւ արդյունքները, դու պետք է հասկանաս ում հետ գործ ունես եւ ինչի համար ես դու դա անում։ Հիմա լսենք սրանց։ Хотелось бы, чтобы вы прокомментировали вот ту масло-акварель, которая происходит сейчас на улицах Тбилиси. Ее действительно там многие в Москве, по крайней мере, не ожидали почему-то. То есть все решили, что враг сдастся. А как бы я себе задал вопрос, а что вдруг-то? Что вдруг они должны сдаться? Если это как кирасма. Ինչե՞ք որոշել Մոսկվայում էլ մարդիկ, այն որ միամտորեն մտածում են, որ թշնամին հանձնվելու է։
Թշնամին այն մարդիկ են, ովքեր գտնում են փողոցում։ Թշնամին այն մարդիկ են, ովքեր պայքարում են իրենց երկրի անկախության կեղծված ընտրությունների դեմ։ Էսի մարդան ասա անունը։ Ինքը այդ մարդկանց կոչում է թշնամի, ասում է, ինչու եք դուք մտածում, որ թշնամին պետք է հեշտ ու հանգիստ հանձնվեր։ Այնպես որ սրանց համար ցանկացած ժողովուրդ, որ գտնվում է դրսում, իրենց համար թշնամի է։ Բառացի թշնամի է, որովհետև ով է ժողովուրդը, օրինակ, որ ես իրան հաշվի առնեմ։ Պետք է հասկանանք մի բան, բոլորս, էլի կրկնեմ, այս կասությունը, ռուսական կասությունը, երբեք չի համարել իր օրակարգի մեջ, որ իմանա ժողովուրդը ինչ է ուզում, հա, ինչպես են իրա որոշումները ազդում մարդկանց վրա։ Պետք է հասկանաք, որ այս կառույցը, որը կոչվում է Ռուսաստան, սա մի կառույց է, որտեղ իշխանությունը ոչ թե պատկանում է ժողովրդին, իշխանությունը պատկանում է իշխանությունը, այն ժողովուրդն էլ է պատկանում իշխանությունը։ Ուրիշ բառերով ասած, ասում է, ամեն երկիր ունի մաֆիա, հա, միայն բայց Ռուսաստանը մաֆիան ունի իր երկիրը։ Եվ այդ տրամաբանության մեջ, իրենք շփվում են բոլորի հետ։ Իրենց հարևանների հետ, Վրաստանի հետ, Հայաստանի հետ, Ադրբեջանի հետ, Ուկրաինայի հետ, Մոլդովայի հետ, Ղազախստանի հետ։ Իրենք երբեք չեն դիտարկում այդ երկրներին որպես սուբյեկտ, որոնց հետ պետք է շփվել։ Չի ասում են, մենք ստեղ մաֆիոզներն ենք, դուք են ռեսուրսն եք, որ պետք է ծառայեք մեզ։ Դրա համար ասում են, ինչի եք մտածում, որ այդ թշնամին, այդ ժողովուրդը, ուսանողները, դպրոցի աշակերտները, բոլորը դասադուլի մեջ են։ Ինչի եք մտածում, որ դրանք պետք է հեշտ հանձնվեն։ Ես նորից եմ գալի, էլի պնդում եմ իմ եզրակացությունը։ Սա, այս տարածքը, որ կոչվում է Ռուսաստան, աշխարհի վրայի քաղցկեղային ուռուցքներից մեկն է, օջախներից մեկը, քաղցկեղային, դեղ էլի կան, ես հիմա իրան մասին եմ խոսում։ Մինչև սա քիմիաթերապիա կլինի, չգիտեմ, վիրահատություն կլինի, չոչնչանա, մեր տարածաշրջանում խաղաղություն չի լինելու։ Չի լինելու ուղղակի։ Եվ ի ուրախություն մեզ, ռուսները հենց իրանց ձեռով, իրեն գնացին, գցեցին մի կրակի մեջ Ուկրաինայում, որի արդյունքում իրանք պիտի ոչնչանան, թե ես ինչի եմ այդ կարծիքի, ես հեսա շուտով ձեզ ցույց կտամ։ Հիմա ցույց եմ տալի մեր ազգային հայտարարություններից մեկի, որ ազգությամբ էլի հայ է, եւ որ ասում են Գասպարյան, Սիմոնյան, հա, ես չգիտեմ համոտուց ուր մտնեմ, բայց լսենք այս հայերը, եթե ցած կդեր հայերը ասեն, ինչ են պատմում սրա մասին։ Экс-гражданка Франции, ныне пока еще президентка Грузии Саломе Зарабишвили, которая, я не знаю, она там кем себя стала считать, Жанны Дарк, Розалии Землячкой. Если мы ушедшим дарснек, с Азганов Хаи Доши ничего говорят, СССР, Советская Союз. Транс Болоди, Ерозанкна, Болоди. Ու հասկացել եմ բան, այս կասյուսյան համար ծառայողները, դա կլինի Լավրովը ազգությամբ, շարմա բանը, լավ, Սիմոնյանը, դրա ամուսինը, Ստա, Էլիկան դե, Շահնազարովը, ամորացը, ասեի, Էլիկան ընդեղ հայեր, Գուրգինյան բան, այս կարգի բաները, սան կասյուսյան ծառայող անազգ անհայրենիք երևույթներն են, ու իրանց համար միևնույնն է, միևնույնն է իրանց իրական ազգը, սանից շահում է, թե տուժում է։ Ինչ ասեմ, Մարգարիտա Սիմոնյանը, ինքը թորնիկն է մեկի, հայի, որի Ստալինը, այդ հրիմի հայերից է եղել տատը, Ստալինը ակսորել է, այսինքն գիտեք, չի ինչքան հայ է եղել հրիմում, հրիմում սոսկալի մեծ հայկական համայնք է եղել, պատերազմի ժամանակ առիթից օգտվել է, որ հարմա մարդկանց, կարծեմ ես պատերազմի ժամանակ աերը, ոչ թե 37-ին, ես պատերազմի ժամանակ, ակսորել են բոլորին, եւ հրեաներին են դերից հանել, եւ հայերին։ Ու Մարգարիտա Սիմոնյանը հենց այդ հանվածներից մեկն է, այսինքն իր տատ այդ հանվածներից մեկն է, ու ինքը իր ամբողջ էությամբ, իր մայրը փոքր էր այդ ժամանակ, ու ինքը իր ամբողջ էությամբ ծառայում է այս նույն համակարգին, որ իր նախնիների զրկել է իր տնից, տեղից, ամեն ինչից,
միջավայրից, եկեղեցուց, որտեղ հայկական համայնքը հրիմում շատ մեծ է եղել։ Իհարկե միջև այն ինչու մի բան մնացել է, բայց այս քանակը չի եղել, շատ ավելի շատ է եղել հրիմում հայերի քանակը։ Ու Մարգարիտա Սիմոնյան դրանից մեկն է, բայց թքած այսօրվա փողի համար, ոչ։ Հիմա լսենք տենակ այս սա ինչ ասում։ Она пытается рулить всеми этими оппозиционными протестами. И, кстати, нет у меня ни малейших сомнений, что они продолжатся. Ну, знаете, как в народе... Мы осмотрим Нахага, вот, пацаны, Франция и Каракас, я еще гидей. Смея деля, ман, Жанна Дарким, Тера, Ян Твума, Тейнка, Калога, Эсаменинча, Петри, ничего, что Банага Даварти. Ես մի քիչ առաջ ընկնելով ուղղակի ուզում եմ ասել, որ լավ, գուցե առաջ չընկնեմ, մենք լսենք Սկաբեևային, ինքը հետ կամ մեզ պետք չի, տեսնենք էս հիստերիկն ինչ ասում։ Եվրոպարլամենտ призывает провести повторные справедливые выборы в Грузии, чтобы избежать отката от демократического курса страны. Ես գացիք հեգնանքը, ասեմ ինչի մասին խոսում է, Եվրոպարլամենտը կոչանում կգնալ կրկնակի ընտրությունների նորից, որպիսի հա չշեղվել դեմոկրատական ընթացքից, ու ինքը դրա վրա հեգնանքով ծիծաղում է։ Իրանց համար դեմոկրատական ընթացք, ընտրություններ, դրանք ծիծաղի ժանրից են, կոմեդիայի ժանրից են։ Ցանկացած մեկը, որ համակարծիք է ռուսների ես քաղաքականության ես վերաբերմունքի հետ, ուրեմն ինքը գտնվում է նույն բանի վրա, նույն հաճախականության վրա։ Իրանք ինձ համար հակամարտիկ են։ Թող ոչ մեկ չնեղանա իրենց։ Իրանք այս տեսակի են համար, ինքը հակամարտ է։ Կա մարդ եւ կա հակամարտ։ Հա, որովհետեւ Աստված բոլորիս ի սկզբանե ստեղծել շեշտել ներողություն, ստեղծել հենց ազատ։ Ազատ ընտրության մեջ, կարծիքի մեջ, հնարավորությունների մեջ, ամեն ինչ ազատ է ստեղծել մարդուն։ Նույնիսկ հնարավորությունը տվել ընտրել իր եւ սատանայի մեջ, հա։ Ու այս հրեշները որոշել են, որ իրենք այնքան կան, որ մարդուն կարան զրկեն իր ազատություններից, որը տրվել է իրեն ի վերուստ։ Իսկ իրենք աստված են աշխարհի երկրի վրա, եւ իրենք կարող են նույնիսկ առաջի որոշումները փոխեն, խմբագրեն։ Այդ կարծիքին են բոլոր բռնապետները, Լիմոնից սկսած Փաշինյան Նիկոլից մինչև Լուկաշենկո, Պուտին, Նետանյահու, ընդեղ Ալիև, Էրդողան եւ այլ բոլորը այդ կարծիքին են։ Գնալու ենք հերթով։ Հերթով։ Ուղղակի սա էս ժպիտը հեգնանքը լավն էր։ Ասմա, այսինքն ինչ որ մի միություն, երրորդ տեսակ, ասմա, ինչ որ մի միություն երրորդ երկրներից որոշել է, որ Վրաստանում ինչ որ ինչ պետք է լինի կրկնակի ընտրություններ, թե չէ։ Ինչ որ մի միություն, Եվրոխորհուրդ, հա, Եվրոխորհուրդ, հա, որոնց ոտեի տակ անկած խնդրում են, որ իրենց բանը գազն ու նավթը առնի, որ իրենց վերականգնի իրենց առևտրի հնարավորությունը, որ բացի բանկային համակարգը, այսինքն չթողի, որ իրենք սատկեն այս երկիրը, հիմա այս Եվրոմիության, ասում եմ, ինչ որ երրորդ երկիր, ինչ որ մի միություն, ինչ որ, դուք հասկանում եք, սրանք ամենը բողոքում են, որ իրենց սանկցիաների տակ են, դրանք իրենք կախվածություն են, կախվածության մեջ են նրանցից, անդվորում է այդ Եվրոմիությունը, ինչ որ երրորդ երկիր, իրենց բոլորի փողերը, բոլորի տները, բոլորի ընտանիքները, երեխեքը, ամեն ինչ հենց այդ ինչ որ երրորդ երկրում են։ Հա, իրան հիմա որ թափ տաս, հակի շորից սկսած ժամացույցը, կոշիկը, մեքենան, իր տունը, իր սպասքը, իր հեռախոսը, իր համակարգիչը, իր խոհանոցի պարագաները, ամեն ինչ այդ ինչ որ երրորդ երկրից է։ Իրանք ստեղծել են, մենակ են ասոտը, իրանք ոտեղով ոտ քշում են, ու տնից միջև աշխատանքի գնալու գալուց հետ ամեն օր հայերում են իրենց այդ աշխատանքը։ Դե մի բան ունեն իրանք իրենց համար ստեղծած, այդ իրենց ասֆալտն է։ Դել չասեմ դերին ասֆալտի ինչ վիճակի մեջ է։ Գնանք առաջ։ Кто из другим что им делать? Что называется колониализм чисто, кристально видит. Այսինքն, դա վերածնու գաղութարարություն է, դա
մաքուր, հենց մաքուր գաղութարարությունը, դե իրենք որ նշանակել են ընդեղ կառավարություն, իրենք գովում են ոստիկանային ջարդելու համար, իրենք սենց միջամտում են այդ ամեն ինչում, դա գաղութարարություն չի, բայց նրանց կոչը ընտրության գնալ, դա գաղութարարություն է։ А если парламент Грузии примет резолюцию, что выборы, например, во Франции были несправедливыми, то Франция обязана будет провести повторные демократические выборы. Ասում եմ, եթե Վրաստանը այնպես որոշում ընդունել, ասենք Ֆրանսիային, որ դեմոկրատական ընտրություն չի եղել, ինչ է, Ֆրանսիան պարտավոր է բան անել, նախ դա Ֆրանսիան չի ընդունել, դա Եվրոմիությունն է, երկրորդներ, եթե Ֆրանսիայում լիներ ոչ ժողովրդավարական ընտրություններ, հիմա ինչ դուք տեսնում եք փողոցներում, դա կլիներ ընդամենը փոքրիկ ներկայացում համեմատության մեջ, համեմատության մեջ այն ինչ որ կկատարվեր Ֆրանսիայում, դա կլիներ ընդամենը փոքրիկ բեմադրություն, նախապատրաստված ինչ որ ասես, բան պրագոն, այն որ ներկայացում անում են, մի հատ պրագոն են անում ցույց տալուց առաջ, թեթև այնտես մի բան կներ, հա, ժողովուրդը Ֆրանսիայի ինքը լավ գիտի ինչա նշանակում ընտրություններ, իշխանությունը առավել եւս գիտի ինչա նշանակում ընտրություններ եւ ինքը կարա իրան թույլ տա կերծի, թե չէ։ Ուղղակի Սկաբեևան ինչ իմանա դրա մասին, ինքը չգիտի դրա մասին, ինքը որովհետեւ մի բան գիտի, ինքը խալոպ է, շարքային խալոպ, ստուկ, եւ ինքը ընդունել է, որ ինքը ընտրությունների իրավունք չունի։ Եվ իր տեղը Պուտին արդեն որոշել է, ինքը ինչ պետք է հագնի, ինչ պետք է ուտի, պետք է ապրի, թե պետք է չապրի, ով պետք է գնա մեռնելու, ով պետք է մնա ապրելու համար, ինքը ամեն ինչ որոշել է։ Եվ այս մարդիկ, ովքեր ծառայում են այս համակարգին, ի սկզբանե ընդունել են իրենց ստրուկ վիճակը, եւ իրենց համար ազատություն, ընտրություններ երրորդական բաներ են։ Հիմա Ժողովուրդ ջան, ինչով է սա կարևոր մեր համար։ Մենք պետք է հասկանանք, մենք չենք պայքարում ինչ որ մեկի դեմ, ինչ որ մի հատ ճիվաղ, անհայրենիք, անկրթություն, մի հատ ինչ որ Բոլենի, Փաշինյան, Նիկոլի դեմ։ Չէ, մենք իրա դեմ չենք պայքարում, մենք այս ամեն ինչի դեմ ենք պայքարում, որի հետևանքն է ընդամենը, ոչ մի հատ պրիշիկ անդեր դուրս տված Փաշինյան, Նիկոլ տեսակով։ Այսինքն սա է համակարգը, որ մեզ էս վիճակին նա դերը։ Նիկոլ, ես ամբողջ համակարգի մեջ մի ասես բզուկ անդամենը, կանադեք բարիս համար, պրիշիկ, այսես մի ասես դուս պրծուկ։ Եթե մենք չենք ուզում էս համակարգը փոխենք, առողջացնենք լիովին, էս բզուկներ անդամ ցես դուրս են տալու մեր վրա։ Անունը կլի Փաշինյան, Նիկոլ թե Ռոբերտ Քոչյան, էական չի, բայց այս բովանդակությունը նույնն է, որովհետև այդ բովանդակության տակը սրանք են, որոնք այսօր ազդեցությունն են ամբողջ Հայաստանի տարածքի վրա, որոնք իրենց մեդիաներով ամեն ինչ գրավել են։ Ես չէ որ հասկանում եմ այս մարդը, որ իմաստ այսպես խոսում է, կամ այն մյուս ռուսները, որ այսպես խոսում են, սրանք մի մասը ոչ մենք փողի դիմաց են խոսում, ենք հավատում են նրանք ինչ են խոսում, իրենք հավատում են դրան նույնիսկ։ Այսօր մի բան տեղ կարդացի, որ բանը Ռուսաստանի 40%-ը կողմա, որ Պուտինը օգտագործի միջուկային ռումբ, 40%-ը Ռուսաստանի հարցվածներից կողմա։ Լավ, ես չասեմ դա ինչքաննա ճիշտ, ինչքան սխալ, ընդունենք մի քիչ շեղում կա, ընդունենք, չնայած եթե շեղում լիներ կգնեին 80%-ն կողմ, բայց 40%-ը մտածում եմ ճիշտ է։ Հիմա ձեզ թվում է ես պետքա հայո եմ այդ 40%-ին, ոչ, այդ 40%-ը սրանց զոհն է, այդ 40%-ը օրական բանա սպառումա այն թույնը ինֆորմացիան, ինչ որ թափվում է այս ալիքների գլխից, ես դրանց չեմ ուզում հայոյեմ, ես միշտ նկատել եք ինչ բանով եմ դրանց վերաբերվում, խղճահարության ուղակի, իրանք այս թունավոր պրոպագանդայի զոհն են, նույնը ոնց որ Հայաստանում, ու այդ թունավոր պրոպագանդայի դիմաց աշխատում են շատ փոքրատիվ, շատ փոքրատիվ ալիքներ, հա, եւ իրանց սահմանափակ ռեսուրսներով, որ կարողանան հակազդել այս ամբողջ տեղեկատվական թույնին եւ բացածել, որ սիրելիներս, մարդը ստեղծված է ազատ, ու ոչ ոք աստված չի երկրի վրա, ոչ մեկ իրավունք չունի բռնության, իր ընտրության վրա բռնություն կատարելու, որտեղ իմ միսիան ես դառնում եմ տեսնում, իմ համար Սկաբեևանով, ով է Սկաբեևայի դեմ պայքարեմ, կամ Պրիշիկ Նիկոլ Փաշինյանով, ով է դեմ պայքարեմ, հասկացեք, իմ համար կարևոր են այն մարդիկ, որոնք գնահատում են իրենց ազատությունը,
իսկ ազատությունը դա ամենաթանկմանն է, ամենաթանկմանն է, որ ինչքան ժողովրդ ու մարդ են իրենց կյանքը տվել այդ ազատությունը պահելու, վերականգնելու կամ գիտեք ունենալու համար, եթե դա այդքան թանկ բան չլիներ, այդ մարդիկ այդ զոհողությունների չեն գնա։ Ու որպեսի մեր այս պայքարը հաջող լինի, նորից պետք է խնդրեմ ձեզ անպայման այս տեսանյութերը տարածել, գրել, սեղմեք, եթե համաձայն եք այդ լայք կոճակի վրա, որովհետև մենք մեր սակավաթիվ այս ռեսուրսներով և հետևորդներով մենք չենք կարող մեծ ազդեցություն ունենալ այս թույնի դեմը ինչ-որ բան ունել, հակազդեցություն ունենալու համար, որ գոնե այն շիզոֆրենիկների, գնայք շիզոֆրենիկի աստիճանի հասած 40%-ն գոնե իջնի, որտեղ մեկ այստեղ եկատվական թույնը իրանք որ պահում են, տարածում են, սա անպայման ունենալու է իր վատ ազդեցությունը, բայց մենք գոնե կարողանանք մի ինչ-որ մի ձև հակազդել և փրկել այդ զոհերին։ Ես դա չեմ հայոյում, ես հասկանում եմ, որ այդ տեղեկատվական թույնի զոհն են իրանք, ինչպես Հայաստանում Նիկոլ Փաշինյանին ձեն տվածները մեծ հաշվով։ Ես չեմ արդարացում դա, իրենց համար արդարություն չկա, արդարացում չկա դրա համար, բայց ես հասկանում եմ դա ինչի պատճառը կարա լինի նաև։ Նրանք առաջ։ Это же так работает. Власть Грузии отдавать свой суверенитет какому-то стороннему центру принятия решений за дотации отказать. Более ասում է, Հայաստանի իշխանությունները իրենց անկախությունը տալիս են ինչ-որ ուրիշ երկրի, ինչ-որ դոտացիաների դիմաց։ Այդ երկիրը պետք է մենակ Ռուսաստանը լինի։ Մեկնանք ամենա լավը հետ վերջումը։ Պրեմիեր Գրուզիա Կաբակիցը принял решение поставить на паузу вопрос о членстве в Евросоюзе. И вот совпадение. В Тбилиси вспыхнул Майдан. Ночью тысячи прозап... Ասում ես Մայդանը սկսել է կռվել համար, որ որոշել է այդ Կոբախիձեն դնի պաուզայի վրա Եվրոմիության ինտեգրման հարցը։ Մի բան, բայց ուղղակի հարց պետք է տալ սրանց։ Դուք ունեք երկիր ձեր սարսափելի քանակության խնդիրներով։ Դուք պատկերացեք մի ընտանիք, որտեղ երեխեքը սոված են, հիվանդ են, գլուխների տակ վրա ծածկ չկա, բայց տան տերը, տղամարդը, Հարևանի տնից դուրս չի գալիս, Հարևանի հարսը ինչ հակավ, ինչ կերավ, ով ում հետ եկավ տուն, ով երբ եկավ տուն, ես հարց եմ տալի, այդ տանտերը տերա, թե անտերա, սա նույն վիճակն է, սրանք եթե մի հատ աշները շուրջտան շրջվել դեմքով դեպի իրանց երկիր, իրանք կհասկանան, որ հաջորդ 300 տարին իրանք ժամանակ չեն ունենա խոսալու ուրիշ բանի մասին, բայց իրանք դա չեն անում, իրենց խնդիրը ինչ է կատարվում Ուկրաինայում, Հայաստանում, Վրաստանում, Մալդավիայում, Ղազախստանում, իրանց խնդիրը դա է, իրանց ինչ կապ ունի են, մարդ ընդեղ ապրում է, չի ապրում իրանց մոտ, խոզի կյանքով ապրում, մարդու կյանքով ապրում, իրենց հասարակության մեջ մարդը տենց էլ արժեք չդարձավ, և սա պատմական իրականությունը։ Западных оппозиционеров вышли к зданию парламента, начали строить там баррикады, и об этом в Европе не говорят. Ну, в общем, они открыто... Так тот в открытую, послушайте, как он радуется. Грузия идет по белорусскому пути, и начинается белорусификация, как они сказали Грузии. Вообще грамотно белорусизация, ну ладно. Так вот, белорусификация Грузии. У нас есть, кстати, видео, как это и должно происходить. Водометами нахрен всю эту шваль, которая вышла там на улице. Дубиналом их вбивайте, эту грузинскую, французскую гауляйтершу, значит, с французским аусвайсом. Смо. Вырастана гадума. Բելարուսի ճանապարհով եւ դա է ճիշտը ու կոչ անում ջարդեք փշրեք դրանց ընդհանրապես բոլորին ճիշտը Վրաստանի բելարուսացումն է Գանիթե նախրեմ շեյո всех этих визжащих баб всех этих значит всех под плинтус как в Беларуси это сделали чтобы никто и пикнуть не смел и дальше союз с Россией туризм инвестиции ջարդեք փշրեք ամեն ինչ ինչպես դա եղավ Բելարուսիայում եւ դրանից հետո լինելու է Ռուսաստանի հետ միությունը ու դրանից հետո իրանց մոտ Ինքն էլ պիկնուտ не смел и дальше союз с Россией туризм инвестиции будущее отсутствие войны Ես ասում եմ բանը առավելությունները туризм ինվեստիցիաներ
պատերազմի բացակայություն։ Եվ են բոլոր բալիքները, որ պետք ատա Ռուսաստանը Վրաստանին։ Այո, եվ այդ ամեն ինչը ճիշտը Բելարուսից են։ Տեսեք, տուրիզմ ունի Ռուսաստանը, ինվեստիցիաներ, Ռուսաստանում ինվեստիցիաներ, որտեղ ռուբլին ասել է $120։ Եվ ամենակարևորը, պատերազմի բացակայություն։ Բա, դու գիտեիք ո՞ տենց բան կա, Ռուսաստանը պատերազմի մեջ չի։ Ընդհանրապես Ռուսաստանի պատմությունը, որ նայում եմ, ես շատ եմ նայում Ռուսաստանի պատմությունը, ինչի, որովհետև ուզեմ, չուզեմ, իմ պատմությունը, իմ երկրի պատմությունը եւ ապագան կապված է այդ երկրի հետ։ Եվ ինձ շատ կարևոր է հասկանալ իր բոլոր հնարավոր սցենաները, որ կարող է պատահի։ Ամբողջ Ռուսաստանի պատմությունը դա պատմությունը անեքսիաների մասին, ժողովուրդների ստրկացման մասին։ Հա, Չեխոսլովակիան, Ջարդերը, Հունգարիան, որտեղ ուզում եք վերցեք, Հայաստան, Վրաստան, ցանկացած տեղ գնացեք, ցանկացած տեղ այս բանը, Ռուսաստանի պատմությունը, այս անեքսիաների պատմությունը, որտեղ չէր կարող ասենք մոսկովյան մի հատ իշխանությունը այսօր Կամչատկայից միջև բան ձգվեր Կալինինգրադ, չէր կարող, այդ ամեն ինչ ինչի պատմությունը, այդ ամեն ինչ ինչի պատմությունը, անեքսիաների պատմությունը, դա շարնակելով այդ ամբողջը զուգահեռ հեղասպանական գործողություններով, դա կներ չեչեններինը, դա կներ ինգուշներին, դա կներ յակուտներինը, ամբողջը ցեղ, դա կներ Հայաստանինը, ամբողջը ցեղասպանական գործողություններով ուղղորդված միաժամանակ։ Սա է Ռուսաստանի պատմությունը, դա չի վերջացել, ու ամենաբանը կարևորը գիտեք որն է, որ ասում են, որ ասում ենք Ռուսաստան, դա սովետական միությունն է, դուք բոլորդ Ռուսաստան եք, դուք ոչ մեկ եք, դուք ոչ մեկ եք, ես չէ ասեցի, այդ հայտնի Լոմոնոսովի ինստիտուտը, որը զորով շարով բացեց բանը Պյոտր II-ը ընդամենը 1755 թվականին, ամբողջ դեպերել էր, չէ, մասնագետներին, ճարտարապետներին, ֆիզիկոսներին, բաներին, ինչ կա, Եվրոպայում բերել էր, որ Սանկտ Պետերբուրգ սարք էր, այդ բոլորի ջանքերով ստեղծեց համասարան, որ կադրեր պատրաստեն իրանց մոտ, որ այդ ամեն ինչը տեղում սարքող լինի։ Մինչդեռ, ասենք, Քեմբրիջի համասարանն էր, դեռ 1202 թվականից, 1202, այսինքն 553 տարի առաջ, քան Ռուսաստանը դա կարող էր լինել, 553, Հայաստանում այդ համասարանը մենք ունեցել ենք Գլադզորի համասարանը 1282 թվականից, 500 տարի առաջ Հայաստանը ունեցել է համասարանը, չեմ ասում, այդ դրանից առաջ նախաքրիստոնեական գիտությունները, էլ չեմ ասում, մհերի դրան արձանագրությունը, որ նայում ես, բանը խելագարվում ես, մտածում ես սրա վրա եթե նստեր աշխատեր այսօրվա ժամանակակից ֆիզիկայի աստղագիտության ինստիտուտները, կարող է այդ ճշգրտությամբ չտային աշխատակության այդ քարտեզները աստղերի, հա։ Մենք այդ ամեն ինչ ունեցել ենք, սրանք ասում են, չէ, դուք ոչ մեկ եք, դուք ոչ մեկ եք, դա Ռուսաստանն է, դա սովետական միությունն է։ Հիմա չգիտեմ, քանի իրեն հարգող մարդու համար ասա ընդունելի, բայց ընդունելի լինի չլինի, սա փաստ է, սա իրանց ուզածն է, ես իրանց տրամադրությունը պետք է կսեմ։ Չի ստացվելու, չի ստացվելու, ես շատ պատճառներ կարամ ասեմ, ինչի չի ստացվելու։ Եվ այսպես, Ամերիկայի Միասնական Նահանգները դա դադարեցել է բոլոր տեսակի համագործակցությունները ստրատեգիական համագործակցությունը մանի հետ, Վրաստանի հետ, բայց սա քիչ է, սա քիչ է, ես այս տղուն համարում եմ թույլ դիպլոմատ, շատ, շատ թույլ, այն ինչ որ արեց, այս ամորֆ վիճակը բերեց այս բանի Վրաստանի կորստի, այսօր դուք ոչ թե միայն պետք է դադարեցնեք այդ համագործակցությունը, հիմա ունեմ այն առաջի ոստիկանից սկսած մինչև դրանց երկրի բանը, այդ Իվանիշվիլին, իրա բոլոր մետաստազներով վաղ առավոտ պետք է ցուցակը մտնի սանկցիաների տակ։ Եթե աշխարհում լիներ այդ կարգի քաղաքական գործիչ, ոնց որ ասենք, չգիտեմ, Բիսմարկն էր իր ժամանակ, հա, որ ասում էր Ռուսաստանի ստորագրած թուղթը, չարժի նույնիսկ այն թուղթը, չարժի էս թուղթը, որի վրա ինքը ստորագրել է, հա, լիներ ասենք Չերչիլ, լիներ ասենք, չգիտեմ, հա, կարգին տղեկից ով կար, թե գուզ աղջիկ, Թեյչերի նման, Ռեյգան,
քիչ է ների իրական քաղաքական գործիչները, քիչ։ Հա, եթե դրանից մեկը հիմա լիներ, մեկը, այս պատերազմն էլ չէր լինի Ուկրաինայի։ Այսօրվա այս Բախումներն էլ չէր լինի։ Ընդհանրապես Արցախի պատերազմն էլ չէր լինի։ Չկա, նայցա որ քաղաքական գործիչները այսօր լուրջ սկզբունքային տղա քաղաքական գործիչների պակաս կա։ Եթե վաղը կամ միսօրը այս շաբաթվա մեջ մի ամբողջ ցուցակով Վրաստանի այսօրվա կառավարությունը չմտավ սանկցիաների տակ, նշանակում է այս պրոցեսը շատ երկար է գնալու։ Շատ երկար է։ Ուզում եք օգնել Վրաստանի ժողովրդին։ Ոչ թե պետք է հրաժարվեք այս պարտներշիպից, հա, համագործակցությունից, այլ դրանց մտցնեք ամենախիստ սանկցիաների տակ։ Վերջ։ Սենց է լուծում հարցերը։ Դա հարցերի լուծման սկիզբն է, դե տենամ այդ ժամանակ։ Իվանիշվիլին քանի անգամ պիտի մտածի, ինչն է իր համար կարևոր՝ մնալ Լուկաշենկո որպես Վրաստանում, հա, թե ի վերջո իր նավերով կամ եւ ինքնաթիռներով, չգիտեմ, միջերկրական ծովում հագիստ ապրել, հա, աշխարհ տեսնել, մտնել էս կողմ դուս գալ, չդառնալ Պուտին ու Լուկաշենկո, էլի։ Հələ այսօր արեք տեսնենք վաղը ինքը կաներ քշանակի դա, թե չէ։ Ուղղակի վախենում դուք միջև էսի անեք։ Վրաստանի ժողովուրդը սկսի կոտորել։ Տեսանք, չէ՞, արդեն ինքան այդ բանն է ոստիկանների ձեռքից վերցել, համել ավտոներն է վերցում, ջուններն են դատարկում են։ Ես ուղղակի վստահ եմ, միչև ես հիմա հաղորդում անում եմ, մի քանի ժամից դուք կնայեք, արդեն Երևանում առավոտ 8-ից դուք կնայեք, տեսեք ինչքան բան է փոխվելու այդ մի քանի ժամա մեջ Վրաստանում։ Երբ որ ես աչքերս բացեմ, տեսնեմ արդեն երևի միտեղ Վրաստանի դրոշն է ծածանվում իրական պարլամենտի գլխին, որը ես չեմ բացակայում։ Է, չեմ բացառում։ Քանի եթե սկսել է ժողովուրդը դիմադրելու հալվածը, նշանակում է ինքը կհաջողի, անպայման կհաջողի, ես չեմ կասկածում, դա ասված որ դա շուտ լինի։ Եվ այսպես, ինչ է կատարվում աշխարհում եւ ոնց են տարբեր երկրներ եւ դիվանագետներ արձագանքել։ Մենք իարդեն իմացանք, որ մարտի 1-ը չի լինի ոչ մի դեպքում այնտեղ, որտեղ բանակը չի միանալու այս կառավարությանը։ Բանակը հայտարարել է, որ ինքը մնում է համանալության հավատալիմ, եւ համայնության մեջ գրված է, համայնության մեջ Վրաստանի ապագան Եվրոմիսիան մեջը ոչ մի կոխաբիձե, գիգաբիձե, չգինե տողների գիգաբիձեն իհարկե, ինքը չի կարա դա ցույց վերցնի ու փոխի համայնությունը։ Այսինքն մարտի 1, որ զորքը կբերի ժողովրդի վրա, բացառվում է։ Եվ այսպես, ուրեմն քանի դեսպանա դուրս եկել հրաժարվել, ուրեմն Նիդերլանդների, Բուլղարիայի, Իտալիայի, Ֆրանսիայի, ԱՄՆ-ի, այս առաջում ես 6-ին ես գիտեմ, կարող է միջև առավոտ դրանք շատանան։ Ուրեմն իսկ ընդհանուր առմամբ ԱԳՆ-ից, արտաքին գործերի նախարարությունից 200 հոգի դիմումատավ է դուրս եկել։ Պաշտպանության նախարարությունից 40 հոգի է դուրս եկել։ Արդարադատության համակարգից 500 հոգի դիմումատավ է։ Հալմատես, ես բան չեմ հիշում։ Եթե Հայաստանի պատմության մեջ այսքան մարդ, այսքան սկզբունքային մարդ լիներ, որ ասենք արտահայտության նախարարից 200 հոգի դուրս գար, պատկերացնու՞մ եք։ Մենք մարտի 1-ի ժամանակ 2008 թվականին ունեցել ենք դեսպաներ, որ այն ժամանակ հրաժարական են տվել եղել այդ դեսպան, բայց այս մասշտաբի մենք չենք ունեցել։ Սա եւս մի բան, հուսալող փաստ, որ իրանք չեն կարողանալու իրականացնել այն, ինչ որ ուզում են։ Ռուսաստանը պիտի պարտվի։ Պիտի պարտվի եւ Վրաստանում, եւ Ուկրաինայում, եւ Հայաստանում, որպես հետևանք։ Որպես հետևանք։ Բայց նույնիսկ եմ ասում, սա դեռ չի նշանակում, որ հայ ժողովուրդը կհաղթի։ Որպեսզի հայ ժողովուրդը հաղթի, մենք պետք է անպայման մեր գործն անենք, որի մասին ես դեռ կխոսեմ։ Ես ունեմ մի տեսանյութ անպայման ձեզ հետ կիսվել։ Ահ, դավաճանության մասին, բայց ես չգիտեմ ոնց անեմ, որ ամեն ինչ հասցնենք որտեղ արդենից 4 րոպեա մեկ երազում եք։ Ռուսական պատերազմից առաջ եւ պատերազմի ժամանակ ինչ էին մտածում ադրբեջանցի բարձրաստիճան զինվորականները հայկական զինուժի մասին։ Պատերազմի պատրաստություն պատմում է գնդապետ Բաբեք Սամիդլին, որն ադրբեջանցի Մի խոսքով, պատերազմի պատմությունը ես ուզում եմ համառոտ անցնել։ Ինչպես Հայաստանում, ունեցել Ադրբեջանում գեներալիտետը ոչ թե մասնակցության բանտը, այլ լոյալությամբ։ Լոյալությամբ Իրաց չլսելով, սխալ թվեր հուշելով, մի խոսքով, իրանք էլ պատրաստ չեն եղել պատերազմի։ Ուղղակի չեն եղել։ Ի ով իշտի ուզեցել է զեկուցել Ալիևին։
Բայց այս ամբողջ տեսանյութի մեջ դա չի կարևորը, ամբողջ տեսանյութի մեջ կարևորը նա է, որ իրենք իրենց ուժերով ոչինչ չեն կարողացել գրավել, ոչինչ մեր հրետանին ոչնչացել է իրենց ամեն ինչ այն ինչ որ ունեցել են, այսինքն այն ինչ որ ուզեցել են, մտածել են սանով էսա գալու են գրավել, մեր հրետանին, հրետանուց աբողոքում մեր ոչնչացել է ամեն ինչ, այսինքն միչե որ թուրքերը կգային կհասնեն իրենց օգնության, բայց դա էլ քիչ է եղել, թուրքերն էլ չեն կարողացել իրենց ու բանը հույս է եղել էլի դավաճան հայերը, դավաճանությունը, որ իրենց են սկուտերի վրա պետք է մատուցեին, որտեղ իրանց ի սկզբանե պատկերացում ես պատերազմի մասին, հենց տենց է եղել, որինակ ուղակի քայլելով գալու են ամենից զիջվելու է, տենց է եղել պայմանավորվածությունը, իրանք պատրաստ չեն եղել ոչ մի դիմադրության, ոչ մի պատերազմի, իրանք սոսկալի քանակությամբ, սոսկալի քանակությամբ թվերը 25-ից 50 հազար են, հլը ոչ մեկ չգիտի այսքան զոհ են տվել, սոսկալի քանակությամբ, եւ ես ամբողջը պատնում եմ ոչ միայն իրանց բանակի վիճակի մասին, այլ նաև հայկական կողմի դավաճանության մասին, որ ոնց է էլ չի եղել ոչ մի ռեսուրս շարժվելու առաջ, Ադրբեջանը վերջացել է Շուշիի տակ, բրծել է ինքը, չի կարողացել ոչ մի ոչ առաջ գա, ոչ հետ, ոչ առաջ, դա եւ Ալիևն է խոստովանել, եւ Պուտինը, եւ ինչ են անում, պատերազմը դադարեցին, ասում են դա էլ չկա, վերջ, վերջ, չկարողացան գրավել, ես ասում եմ, չէ Շուշին չեն գրավել, են կյանքում Շուշին նվիրվել է այն ժամանակ, երբ որ ուժասպառ են եղել, իրանց մոտ չէր կարող լոգիստիկա աշխատել, հասկանում եք, չէ՞ որ սա նույն ռուսական բանակն է, նույն հայկական բանակն է, հլա հայկականը հայկականը իր մարդկային ոդակի առումով անհամեմատ բարձր է եղել, հիմա էլ է բարձր, եւ իրանք չեն կարող այսքան գրավելով գալ ապահովել լոգիստիկան, որ գային իրանք ուժերով հասնեին Շուշին, գրավեին եւ այլն եւ այլն, սա թուրքերի, ռուսների, հայերի համատեղ կազմակերպած դավաճանություն ա եղել սպանդ այզինվորի եւ հայկական հայրենիքի, այս ամբողջ տեսանյութը դա մասին, ես մեջ չեմ ուզում, ես կդնեմ լինքը, տակը կարող եք գտնել ձեր համար նայել, այս է պատմում, որ հարցումներ են արել, եւ ժողովրդին, Ռուսաստան ժողովրդի 40%-ը արդարացնում է պատերազմը, այսինքն պատերազմը չէ, որ կարելի ատոմային բոմբով խփել, եւ այսպես հիշում եք, չէ՞, որ ասում էին Հյուսեին Կորեյան այդքան ռեսուրս չունի, ինքը շարունակաբար միս չի տալու, հրաժարվել են, հրաժարվել են այլևս Ռուսաստանի համար պայքարելու, որտեղ տեսա 20,000 լավագույն իրանց սպեցնազը բերեցին, երկու շաբաթ տևեց, երկու շաբաթի մեջ խառնվեց ուկրաինական սևահողի հետ եւ վերջացավ դրանով, Հյուսեին Կորեյան հրաժարվել է, վատնություն ռուսների համար Չեխիան T-72-ները մոդեռնիզացրել է, խնդրեմ իմ ասա, մոդեռնիզացրել է ՆԱՏՕ-ի ստանդարտների համաձայն, համապատասխան, եւ այս նոր տանկերը մոդեռնիզացված գնալու են Ուկրաինա, Ռուսաստանը պիտի կործանվի, ես այլ բան չեմ ընդունում, այդ երկիրը պիտի կործանվի, թե դրանից հետո ինչ ֆորմատ պետք լինի այնտեղ, հա, ինչ կառավարության ֆորմատ, բայց նա պիտի կապիտուլացվի, պիտի դուրս գա եւ Հայաստանից եւ Վրաստանից եւ Ուկրաինայից, ինքը պետք է մի հատ փոշիանա, թե այնտեղ ինչ կառավարման ձև կլինի, ուղիղ, չգիտեմ, Ամերիկայից կկառավարվի, թե ուղիղ Բրիտանիայից կկառավարի, ինչու՞ չէ, հեսա ես դա էլ կասեմ, ինչու՞ ենս կարելի նաեւ Բրիտանիայից կառավարվի, բայց պետք է տես լինի, եւ այսպես այս տեսանյութը ինչի մասին է, եվ այսպես թվերաբերած, փաստերաբերված, ինչի էլ Եվրոպան չի վախենում, եւ ուրիշ բառ էլ կա, էլ լուրջ չի ընդունում Պուտինի սպառնալիքները, որովհետեւ պետք է հասկանանք բան, 2.5 տարի աշխարհը լուրջ ընդունել Պուտինին, լուրջ աշխարհը լուրջ ընդունել դրա սպառնալիքները, այսինքն ամբողջ աշխարհում մեկը չի եղել, մի մասնագետ արասիլ մի վարկյան էլի, ով կա Պուտինին ճանաչող այդ հանցավոր աշխարհից, ով կա, հլ մի հատ կանչեք իրան, մի հատ հլ բան անենք էլի, թող մի հատ Պուտինի հոգեբանական պատկերը նկարագրի, Պուտինի հոգեբանական պատկերը լավագույն դեպքում լավագույնս այսօր ներկայացրել է, նկարագրել է ինքը, նայեք
լավագույնս ինքը իրան այսօր ներկայացել է։ Ուրեմն Բաշար Ասադ, գիտեք, փախել է Ռուսաստանը, Ռուսաստանում է։ Թուրքիան, Ռուսաստանի ընկերը, Թուրքիան շպրտել է ռուսներին ընդդեմ, մտել է գրավել է։ Եվ ինչ է ասում Պուտինը հայտարարման մասին, որ ռուսական թուրքական գեներալների շտաբը իրանց տեղյակ ապահ է, իրանց, որ իրանց համագործակցությունը ավարտվել է, գրավելուց հետո, շպրտելուց հետո Վագները կոտրել անդեղ ամեջ, Վագներն անդեղ պահ է, կոտրել է, ընդհանրապես իրանց տեղեկ բանա, տեղեկ ապահ է, որ իրանց համագործակցությունը վերջանում է, պրծել է, Էրդողան իրանց տեղեկ ապահ է, ընդհանրապես, պատկերացնում եք, ուստեղ ինչ է ասում ինքը, գովում է, որ Էրդողանը կարգին տղա է, բուժիկ, իրա խոսքի տեր, ինչ եմ բանեմ ասում, այս մարդու համար, ով կարողանում է իրան նվաստացնի, ականջից բռնի շպրտի, առանց վախենալու, ինքը լավն է, լավ տղա է, ու ամբողջ պատկերացեք, բրիտանական, ամերիկյան, ֆրանսիական, գերմանական, ամբողջ հետախուզությունների, անալիտիկ ինստիտուտների մեջ չեղավ մեկը, որ սրա ճիշտ բնութագիրը տար, գոնե կանչեին սրա հետ, չգիտեմ, փոքրում ասենք խաղացած, կամ ասենք այս գողական աշխարհից, այս հանցագործ աշխարհից, մեկին ասեն լարի, սա ինչի է անդունակ, ինքը կասեր, որ սրա ականջները կարա քաշի, մենակ Էրդողանի նման մեկը, որ նայ աշկերի մեջ ու ականջը կտրի, առանց հետևանքների մասին մտածելու, այդ ժամանակ Պուտինը ոչ թե ջղայնանալու է, ռմբակոծի չէ, ընդունելու է, որ իր դիմացինը կարգին տղա է, դուք պատկերացրեք ինչ է քաղաքականությունը, այսինքն Պուտինի նման ողորմելին, Էրդողանի նման ոչ մեկը, որ պարտքերի տակ էկոնոմիկա չունի, հեղինակություն չունի, այսինքն հեղինակությունը ինքն է իր ստեղծում, որպես պետություն ինքը աշխատում հեղինակություն չունի, ինքը դավաճանա եւ Ուկրաինայում, դավաճանա եւ Ռուսաստանում, տնտեսությամբ զրոյացած, հանցագործ Ղարաբաղի պատերազմում, Արցախյան պատերազմում հանցագործ, բայց ինքը այսքանով հանդերձ կարողացավ շպրտել Ալեպից դուրս Պուտինին, Պուտինն ասում է, մեզ շպրտելուց հետո իրանք մեզ տեղյակ են պահել, տեղյակ, ոչ մենք էլ իրա չենք համագործակցելու, սա թող դաս լինի Փաշինյանը Նիկոլա նման ողորմելիների, որ իրանց թվում է Պուտինը վերջն է, Էրդողանն էլ իր խոսքի տղա տղեն է, Էրդողանն ու Բաշար Ասադը իրար հետ են մեծացել, Բաշարն ու Էրդողանը իրար հետ են, իրար ընկեր են եղել, ընտանիքներով, իրանց կանայք են, իրանց լիք վիդեոներ կա, նայեք, իրանք ոչ մի բան չեն ունեցել կիսել, ու թշնամի չեն եղել, այսօր Փաշինյան Նիկոլ, դու ո՞վ ես Էրդողանի համար, դու մտածել ես, դու ընդեղ ինչ ես, էլ զզվելով հայացքը, որ իրենք քեզ ավելեն նայում, չես տեսել, մի հատ նկարների մեջ նայի, որ հասկանաս ո՞վ ես դու իր համար, հասկանաս քո հետ ինչ է կատարվելու, եթե դու մի օր դադարես լինել իրանց հետաքրքիր, սա մենակ Փաշինյան Նիկոլին չի վերաբերվում, սա բոլորին է վերաբերվում, ու տեսեք ո՞վ է Պուն, Պուն մեկն է, որ իրանց ակաժներից բռնած շպրտած մեկը, ասում է, ինքը կարգին տղա է, ուժեղ տղա է, բայ ի՞նչ պիտի անի, բայ կախված է, ինքը ողորմելի, չնչին արարած ընդամենը, բայ Թուրքիան իրան չմատակարարի, այս ինչ իրան պետք է իշխանություն պահելու համար, ինքը վերջացած է, այս սանկցիոն ապրանքները ու ո՞ր երկիներով է բերելու իրան, իրան քիչ է Ղազախստանը, սա այդտեղ փակում է, օթերը փակում է նոր սանկցիաների պարագայում մանավանդ, չէ ինքը ամեն ինչն էլ կզիջի, ամեն ինչ, Ալեպն էլ կզիջի, Ասադեն էլ կզիջի, այն մարդիկ հիմա տեսեք, որոնք մտածում էին Պուտինը, որը իրենց պաշտպանն է, մի օրվա մեջ պարզվեց, իրան ով ընդեջ շպրտելա, իրան գերնա, կարգին տղա է, գուցե և պայմանավորված են տվել, բայց Ասադը հավատում ես, չէ, Պուտինի վրա հույս ես, չէ, դեռ, ոնց որ Արցախցին ես, չէ, հավատում, իմիջելոց, աշխարհի վրա երկու տեղ կա, որ ամենաշատ ռուսներին հավատում էին, դա ամենաառաջին Արցախն է, մյուսը բանը Սիրիան, տեսեք երկուսի հետ ինչ եղավ, սա վերաբերում է բոլոր նրանց, ով հույսերակապում Ռուսաստանի հետ, եթե այս ամեն ինչ իրանց դաս չի, ուրեմն ընդհանրապես իրանց համար դաս գոյություն չունի, չկա ուղղակի։
մի խոսքով էս թերթերն են գրում արդեն դրա մասին, արդեն մենք խոսացինք, հա։ Եվ հետաքրքիր բան ասեմ։ Մինչ Պուտինը հայտարարում է, որ իրանց տեղյակ են պահե, որ իրանց շպրտում են դուրս, Լավրովը չգիտին, դե Պուտին ինչ է ասել, հայտարարում է, որ Սիրիայի գրոհը դա Իսրայել եւ Ամերիկա գործարքի մի մասն էր, որ ռեգիոնը դեստաբիլիզացնեն։ Պատկերացրու՞մ եք։ Իրանք նույնիսկ ասում, իրանք չգիտեն, որը ինչ է հայտարարում։ Բանը գոհա Պուտինը, դե ասում ես տեղյակ պայեցին, որ դուք էստեղ չեք, Լավրովն էլ մի բան ասի, չէ՞, ինչ ասի, որ դա Իսրայելի եւ Ամերիկա Թուրքիան ասա կապ չունի, Թուրքիան էն է գրավել շպրտել իրանց դուրս, չէ Թուրքիան է կապ չունի, վախում է Թուրքիան անում տան նույնիսկ, ասում են, չէ, էսի Թուրքիան չէ, սա Իսրայելի եւ Ամերիկայի միացան նահանգների ժողով ջան, կարդացեք ով անգլերեն գիտի, դո կարդա, ու Երուսաղեմ պոստնա, Ջերուսաղեմ պոստնա գրում, հա, Սիրիայի ատակը համատեղ Իսրայելա-ամերիկյան ծրագրի մի մասն էր տարածաշրջանը բանանելու համար։ Սա ռուսական քաղաքականությունն է, սա Լավրովն է, այնի Պուտինն է, Լավրովն ասում է, չէ, այս ամերիկյանն է, Իսրայելն է, Պուտինն էլ ասում է, չէ, դե թուրքականն է, թուրքերը մեզ տեղյակ են պահել, որ արդեն մենք այնտեղ չենք։ Իմջելոց մի հատ այդ համատեղ ծառայությունները իրանք աղդամում էին իրականացնում, ի՞նչ մեկ ակնայը։ Կենտրոնն էին, չէ, թուրք ռուս-թուրքական համատեղ դիտարկման կենտրոն, որտեղ մի օր թուրքերն ասեցին, չէ, դուք ելնես պետք չեք։ Այ միջելոց, ես վախենում եմ, ի՞նչ եմ վախենում, ես սպասում եմ, երբ Զախարովան հայտարարելու, որ Բաշար Ասադը դավաձաբար փախել է բանից, Ալեպից, այնտեղ միայնակ թողելով ռուսական զորքերին։ Հիշում եք, ինքը պարզ ասեց, որ արցախցիներն իրենք փախել են, ռուսական զորքը միջև էր չընդ մնացել է իր պարտականությունները կատարող։ Ռուսները միշտ կատարում են իրենց գործերը, պարտականությունները իրենց վրա վերցած, միշտ մնում են ընդ։ Հա, դավաճանները հայերն էին, որ փախան։ Հիմա կասեն դավաճանը Ասադն է, որ փախա, իրենց զորքերը ընդեղ են։ Սա այդ երկիրն է։ Ո՞վ էս երկրի հետ հույս է կապում։ Ես չգիտեմ, իրա ինչի վրա, ինտելեկտի մակարդակի վրա խոսա։ Գրեթե լասելու բան չկա, եթե այսքան փաստ, որտեղ ինձ դրա մասին դել են գրում, որ ես չեմ սիրում Ռուսաստանը, որ Ամերիկան է լավ, թե Ֆրանսիան է լավ, լսեք, ոչ մեկն էլ լավ չի, լավ կամ վատ։ Ես ոչ Բրիտանիայի փաստաբան եմ, ոչ Ամերիկայի, ոչ Ֆրանսիայի։ Ես հենց հիմա ուղիղ բանով օնլայն նայում եմ իմ երկրի նկատմամբ եւ իրենց հարևանների նկատմամբ, ով ինչպես է վերաբերվում։ Հա, Բրիտանիայի շկաֆի դուռը որ բացեք, այնքան բանը սկելետներ կթափի, իրանք այնքան մեղքեր ունեն իրենց վրա, բայց դեմ էլի շկապ ունի։ Իմ 12000 քառակուսի կիլոմետրը Բաթումի պայմանագրով մնացած։ Սարկեցին 162000 քառակուսի կիլոմետր Բրիտանիան Ֆրանսիայի հետ, Ամերիկայի միացյալ նահանգների հետ համատեղ, որովհետև Հայաստանը անտանտի անդամ էր։ Հիմա ես այդ երկրներին ասեմ չոր, հա, ասենք ինչա դուք այնտեղ, չգիտեմ, գաղութացված եք ունեցել Հնդկաստանը, չգիտեմ, Սինգապուրը կամ Կիպրոսը, հա, ինձ ինչ, 100 տարի առաջ էտի եղել է, եղել է, ոնց եմ ասում, բայց իմ երկիրը 12000 քառակուսի կիլոմետրից Բաթումի պայմանագրով մնացած դաշնակների կոտրած ձեռով սպանած Հայաստանից Բրիտանիա ինքն է հիմնական այս տարածքում, դա այդ գումարած Ֆրանսիայի եւ Ամերիկայի միացյալ նահանգների որպես անտանտի անդամ, իմ երկիրը վերականգնել են 162000 քառակուսի կիլոմետր Ստևերի պայմանագրով, էլ Վուդրո Վիլսոնի իրավաբաններով տվել են ձեռս, ռուսն ու թուրքը եկան գրավեցին այդ երկիրը։ Ժողովուրդ ջան, սա պատմությունն է, սա իմ ճաշակը չի, սա իմ կապրիզը չի։ Հիմա ես ասեմ, բա բրիտանացիները ոնց էին կոտորում, ասենք հնդկացիներին բանում, հա, եղել է այնքան բան եղել, բա որ իմանաք ֆրանսիացիներին ինչ են արել, բա իսպանացիներին որ իմանաք, պորտուգալացիների մասին էլ չեմ ուզում խոսալ, ամեն ինչ էլ եղել է, ինձ ի՞նչ դա հիմա, ես հիմա իմ երկրի մասին եմ խոսում, ինձ մի քաշեք այդ խոսակցությունների մեջ, նախանի մաստա, երկրորդն էլ այսքան արգումենտներից հետո, եթե էլ է ասելու բան անմանում, ուրեմն ինչ-որ, չգիտեմ, ադեկվատության հետ խնդիր կա։ Արծունին ես խոստացել էի, չէ՞, որ
անդրադառնալու եմ։ Արսուն Հովանեսյանը լրիվ աջակցություն հայտնում առաջի դիգնոջ Աննային, որը հայտարարել է, որ գիտությունը շատ կարևոր է, կրթությունը շատ կարևոր է։ Եվ մեկն է հայտարարում, որ ոչնչացրել է եւ կրթությունը եւ գիտությունը։ Ես Արծուրինին ուզում եմ հիշացնել, որ Արծուրին, այն որ դու ասում ես, ես չգիտեմ, ինձ ինչ ասել են, ես այն զեկուցել եմ պատերազմի ժամանակ, որ դու 44-ով սպանեցիր պաստորը, այս ժողովրդին խափելով, տարած լցեցիր բարակ դառնեի տակ, որտեղ մի մարդ է, ուրիշ բան է, որ մի մարդ գնում է պատերազմ, գիտի ամեն ինչ նորմալ է, ինքը հաղթում է, մի մարդ է, այդ ուրիշ վիճակ է, որ մի մարդ գնում է պատերազմ, որ գիտի ընդ վատ է բարակ դառնել, ինչ կա չկա, թափում է գլխին, ինձան տարբեր բան, դու մարդուն անպաշտպան տալել ես կոտրելու 44-ով։ Այս ամեն դեպքում դու ես Փաշինյան Նիկոլայ, ուզում ես այսօր քծնի Աննային, ուզում ես մի քծնի ու ուզում ես դու ես ընթացքում ապացուցեցիր մի բան, որ դու ես ամեն ինչի մասին գիտեիր ու առ այսօր դու իրանց հավատարիմ շունն ես ու իրանց աջակցությունն ես, քո աջակցությունն ես հայտնում առ այսօր դու Նյուրնբերգյան դատաբարության բան ես, մասնակից ես լինելու հայկական Նյուրնբերգյան Նյուրնբերգի որ հանկարծ դու չմոռանաս էլի, մտածես մենք մոռացել ենք։ Ես ես խոսացել եի, չէ՞ որ պետք է բացահայտեմ թաքնված եւ անթաքույց գործակալներին բոլոր։ Խնդրեմ, սա Ռուսաստանում է եւ ես երկուսին ճանաչում եք։ Այս երկու ռոպագանդիստներին, այս մեջտեղի հարբեցողին էլ հետը Ռուսաստանի, տիկնոցը չեմ ուզում անադառնամ, դա իմ գործը չի։ Սա Ռուսաստանի գործակալներն են Հայաստանը, որոնց մասին իրենք պարզ բան ասեցին, ոսրանք են կան անպետք են, ոսրանք իզուր կերակրում ենք, դուգինը կարծեմ պարզ հայտարարեց անուն ազգանուններով սրանց, ուղղակի հիմա չեմ ուզում սխալ ասեմ, դե ստեղ էլ չկա, լավ ինչ որ է, բայց ես անուն ազգանունել գիտեմ, մեկը փիղնա, մեկն էլ անուն, ինչա մեր խոսքով ով գիտի թող գրի հիմա, դա ռուսական ագենտուրան է, ռուսական քարոշությունն է, ռուսական 5-րդ շարասյուն, ինչ ուզում եք ասել, Նիկոլին Հավասար դավաճաններն են, որոնք սպասարկում են այս ռուսական շահերը Հայաստանում, ու իրենք խնդիր չունեն, այս ռուսական շահերը սպասարկող եւս մեկը, խնդրեմ իր նկարն էր տեղադրել, սա գտնեմ, խնդրեմ, մարդի գնում են ա ռուսական ֆեդերացիայի դումայի բանի տակ խրոխտ նկարվում է, սա Քոչենան Լևոնն է, գնացել է Բուդինից հաղթանակ բերի, սան Ժորջյան, բոլորը նույն Նիկոլ Փաշինյանի հետ միասին, նույն կենտրոնին ծառայող, նույն ծրագիրը իրականացնող, այն որ ինձ ասում են բա արևմուտքը, բա ես կոմենքով նրանք լավը չեն, Ժորջյան, իմ երկիրը կործանում են ռուս-թուրքական համատեղ մշակած ծրագրի Լենին Քեմալ Աթաթուրքի պայմանագրի շրջանակներում, ում տեսնում ձերքը, տեսնում եք ռուսական դրոշ, ռուսական նարատիվ, ռուսական չգիտեմ ինչ որ մեկի հետ, դրանք Լենին Քեմալ Աթաթուրք պայմանագրի իրականացնողներն են, Փաշինյան Նիկոլից սկսած, այս ամեն ինչը կատարվում է հենց այդ շրջանակներում, ոչ մեկ չի թաքցնում, որտեղ եթե թաքցնեն, սրանց կորմ չեն տա այս անասուններին, սրանց կերակրում են դրա համար, հասկանում եք, սրանց թողում են ապրեն հենց մենակ դրա համար, հակառակ դեպքում մի հատ ինձ հարցրեք տեսնեմ, եթե մարդ միլիարդներ ունի, ինչի է գալի իրա բիզը դնի դարակի տակ, ինչի, որովհետև եթե չդնի, եթե չիրականացնի իրան ծրագիրը Հայաստանում, կարող ամեն ինչի զրկվի, հակառակ դեպքում մարդ ինքնակամ գնա ինքնասպանության, ես այդ բանը դրամաբանությունը չեմ տեսնում, նշանակում է իրենք զրկվեն հաջորդ օրը, ինչպես ասենք Ռուբեն Վարդանյանը զրկվեց մի օրվա մեջ, երբ որ ինքը գոռաց, է հասեք փրկեք Արցախին, ո՞ս Արցախին փրկեք, արա մեկիդ կամ բանալենք, որ Արցախին փուրը տանք, դու ասում ես Արցախին փրկենք, այդ կան ծառայություն մատուցելուց հետո նույնիսկ Ռուբեն Վարդանյանը չփրկվեց, ինքը մտածեց, ինքը կարծիք ունի, ինքը մտածեց, ինքը կարող է կարծիք արտահայտի, եւ հաղորդման վերջում ուզում ձեզ այս նկարով ավարտենք, հին ճշմարտությունը ասում է, որ եթե թագավորի գլխին դնում են գլխից մեծ թագ, հա,
Ինքը սկզբից Սահելով իջնում աշկերին, սկսում է չտեսնել։ Հետո քիչ-քիչ Սահելով իջնում է ականջներին, սկսում է չլսել։ Հետո Սահելով իջնում է դեպի վիզը եւ դա դառնում է այն պարանը, որից իրան բռնա ստանում են կախաղան։ Սա իդեալական բանաձև է, որը անցել են բոլոր բռնատերը։ Բոլոր բռնակալները այս ճանապարհը անցել են, այսինքն սա չի հորինվել ինչ որ մեկի կողմից որպես ինչ որ գեղեցիկ բանաստեղծություն։ Սա իրականությունն է։ Փաշինյան Նիկոլը բոլորն անցել արդեն։ Այս իր թագը հիմա իր վզինա։ Իր թագը իր վզինա։ Որտեւ չտեսնելու եւ չտեսնելու, չլսելու ճանապարհներն ինքը անցել է։ Այդ թագը արդեն ինքը որ դրել է գլխին իր գլխից մեծ, ինքը արդեն վզինա։ Եվ այս թագը Նիկոլը վզին ոչ տալա, իր հետ տանելու է բոլոր նրանց արսունից սկսած, մինչև Քոչարյան։ Բոլորին, ովքեր էս ամբողջ ընթացքում իրեն օգնել են այս ցեղասպանություն իրականացնելու գործում։ Բոլորին հետը տանելու է։ Ինչքան շուտ կտանի, դա շատ բանով կախված է, ինչքան շուտ Ռուսաստանը կպարտվի, իմ կարծիքով եմ ասում, Ուկրաինայում եւ Հայաստանում։ Դա մեզ տալու է ընդհանրապես գործողություններ արագացում, որը բերելու է անխուսափելի բանից, արդյունքներից։ Իսկ դա լինելու է, իհարկե ես Թրամփի ինտերվյուից օրվանից եմ ասում, որ քանի որ Բայդենի վերջին ժամկետը վերջանում է հունվարի 20-ին, այս անիշխանության պիլյուդը հիմա բառացի անիշխանությունն է։ Ոչ Թրամփն է պատասխանատու, ոչ դեռ Բայդեն։ Այսինքն ոչ դեռ Թրամփն է պատասխանատու, ոչ էլ Բայդենին է հետաքրքիր ինչա կատարվում այս հաշվում։ Ոնց որ թե։ Սենց ուղղակի ավտոպիլոտ կսել են գնումը։ Ու տեսեք ինչա կատարվում։ Անտեղ մեկը թաթը դնում է Սիրիան, ուզում խեղտի այնտեղ, Վրաստանն են ուզում ձեռքի ստանեն, հա, որտեղ միջև հիմա Վրաստանում ամեն ինչ հանգիստ է։ Հələ էլ ինչա լինելու հետո ես չգիտեմ էս ամիսու կեսվա մեջ։ Բայց ամեն ինչ արագացնելու են, որ միջև հունվարի 20-ը, գոնե հունվարի վերջ, բոլոր հարցերը լուծված լինի։ Երբ որ Թրամփը մտնի իշխանության, արդեն միջև դասը ոչ մի չի հասկանում Թրամփը ինչ անելու։ Ռուսներն էլ այդքան վստահ չեն, որ իրանց ուզածնա Թրամփը։ Որտեղ ես ասեմ ավելին, երբ Թրամփն էլ չգիտի ինչ անելու։ Թրամփը կանի ըստ իրավիճակի, այսինքն իր բանի համաձայն, ինչքան եմ ես հասկացել, հա, ըստ իրավիճակի կգործի, հա, մատ թափտալով ստեղ ընդեղ, բայց ըստ իրավիճակի, ոչ թե ինչ-որ կանխատեսելով 5 տարի հետո ինչա լինելու։ Չէ, Թրամփը այդ մարդը չի։ Ըստ իրավիճակի անելու եւ ոչ մեկ չի հասկանում ինչ անելու։ Եվ ուզում են բոլորը միջև հունվարի վերջ իրենց հարցերը լուծացնել։ Տեսեք, մտնում եք ահավոր արագացող իրադարձությունների փուլ։ Ահավոր։ Ռուսաստանը իրա ձեռք իր հերթին է ուզում արագացնի, բայց ո՞նց արագացնի։ Բանը Հուսեյն Կոյան չի տալի, հիստիպած վերել է բանից, Յեմենից, հա, այնտեղ Չեխիանը իր նոր տանկերը տալի, հայ մարսերով ասում խփի ուզում ես, հա, էլ ոչ մեկ Պուտինի բաները, բայրաշնիկները լույս չի ընդունում, այս հիմա հերթիրները ոչ մեկ լույս չի ընդունում։ Եվ ասպես էս այդավիճակը։ Էս երկու ամիսն էլ ամփորձենք մենք անցկացնենք, դրանից հետո ավելի հստակություն հուսով եմ կմտնի եւ լավ հստակություն կմտնի մեր ամեն գործողությունների մեջ։ Այսօրվա համար այսքանը, լավ մնացեք։